Գյումրեցիները գնում են Երևանի պաշտպանություն քաղաքապետ Վարդան Ղուկասյանի, որին քիչ առաջ իրավապահները տեղափոխեցին քննչական մարմին։ Երևան հասնենք, մեր ձայնը բարձրացնենք, աղաղակենք, պահենք մեր քաղաքապետին, բաստիոնները պահեք ժողովուրդ, թե չէ կթրքանանք։ Լրագրողների հետ զրույցում հայտարարել է քաղաքապետի առաջին տեղակալ Ավետիս Առաքելյանը։ Քաղաքապետարանի մոտ ժամեր շարունակ լարված իրավիճակ էր, մի քանի անգամ իրավիճակը թեժացել է ոստիկանական ուժերի եւ հավաքված քաղաքացիների միջև հրմշտոց, ծեծկռթուկ։ Ոստիկանները նաեւ բիրտ ուժ են կիրառել քաղաքացիների նկատմամբ, կան բերման ենթարկվածներ։ Սուրբ կատարած այցի շրջանակներում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Ռոմիի պապ Նորին Սրբություն Լևոն 14-ի հետ։ Նորին Սրբությունը ողջունել է վարչապետ Փաշինյանի այցը Վատիկան եւ մասնակցությունը arczepiskopos Իգնատիոս Մալոյանի ու 6 այլ երանելիների սրբադասման արարողությանը։ Նա ընդգծել է Սուրբ Աթոռի եւ Հայաստանի միջև հաստատված սերտ հարաբերությունները, հատկապես կարևորելով Վենետիկի Մխիթարյան միաբանության դերն այդ կապերի խորացման գործում։ Փաշինյանը եւս մեկ անգամ շնորհավորել է Նորին Սրբությանը Ռոմի քահանայապետ ընտրվելու արդիվ, մաղթելով ուժ եւ հաջողություն Սուրբ Առաքելության իրագործման դժվարին ու պատասխանատու ճանապարհին։ Արցախի Մարտունու շրջանի Թաղավարտ գյուղում հակահետևակային ականի պայթյունից վիրավորվել է Ադրբեջանի ականազերծման գործակալության աշխատակիցը 1967 թվականին ծնված Իլգար Շիրինովը, գրում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Պայթյունի պահին նա էքսկավատորով աշխատանքներ իրականացնելիս է եղել։ Շիրվանովը տեղափոխվել է շրջանային հիվանդանոց, նրա աջ ոտքը կրունկից անդամահատվել է։